Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստակայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի օր։ Այսօրվան մեծ նրահոսք։ 1794 թվականին Բուրսայի հայկական եկեղեցվո հրգիզուկ։ Մենք ըստիպված ու բարդավոր ենք շարունակա փար փարելավել մեր ռազմավարական թիմատրողականության մագարտակը։ Արդակ Բեկլարյան։ Փանակցություներու Արտյում փով, Թերծորն ու Հարագից քյուղերը Հավանա փարջը հայաթափին։ Հակոբ Հակոբյան։ Ախալคารակի մուրջախետ քյուղի վիշաբակարի արեգձվածը։ Ռուս ինվորականները Փերսորի մեջ փոխած ենoverlineական բնույթը։ Ճանչնանք արևմտյան Հայաստանը, քղի հավարակ։ Շուրջ 30 տարի շարունակվող բեղումները յետք Վանի մեջ հայտնաբերված են ուրարտական վեհաշուկ փորակրություններ։ Դասնվեցերորդ հարուն Լեհաստանեն Բուրսայ եկած Սիմիոն գբատմեր, որ փոքրիկ ֆայդե եկegեցվում է շրջակայքը մոտ 300 հայեր գաբրեին։ Հայերը Բուրսայի իրենց միակ եկegեցվող ներսը նոր բադուհաններ ավելցուցած էին Աստվածաշունչի ընթերցասրահի լուսավորությունն ավելցնելու համար, վերանորոգած էին դանիքը եւ ներգաց արդակին պատերը։ Այս վերանորոգումներն ագն հայդորեն غان հանկստացներ շատեր։ Այսօր նույնիսկ այդ եկեղեցվո հիմքերը չեն باحպանված եւ անոր վրա գարուցված է Բուրսայի քաղաքային քրատարանը։ Միակ եկեղեցին, որը باحպանված է, Գաթողիգե եկեղեցին է։ Ցեղասպանության ժամանակ Բուրսայեն հայերը ակսորելու հետեվանքով այս եկեղեցին մնաց թադարք եւ որոշ ժամանակ օկտակորձվել է որբես ծխախոդի կորձարան, ապա որբես պահեստ։ Արևմտյան Հայաստանի դարբեր հատվածներում եկեղական եգերեցիներն ու վանքերը վերապնագեցված այլասկիներ ու գողմե այլ, այլ, այլ նշանակությամբ օգտագործված են, չեն խնամված եւ իվերճոքան թված։ Այս երկական ընդկծված ռազմավարություն է, որ անխախտ կկործзе ավելի քան մեկ տարի իվեր։ Արցախի Հանրապետության Պետական նախարար Արդակ Բեկլարյանը Facebook-յան իր էջին գդարած քրարման մեջ անդրադարձած է վերջին օրերին ադրբեյջանական հարցակումներու հետևանքով ստեղծված իրավիճակին։ Պետնախարարին քննարկում է գներգայացնենք ըստօրև։ Վերջին օրերու ադրբեյջանական հարցակումներու ընթացքին մեր զինծարայողները բազմիցս դիմակայած են ադրբեյջանական քրողներն ու սատրանկները։ Цավակ հիմնականապար անոթաճու սարկերու հարվածներ է ունեցած Զենք 2 զոհ եւ 19 վիրավոր։ Իմ խորին ցավացություններըս կհայտնեմ Խուրքեն Ղապրիելյանի եւ Արթուր Խաչադրյանի հարազատներուն, իսկ վիրավորներուն կմաղթեմ շուտապույտ ապաքինում։ Այս դեպքերը հերթական անգամ ապացուցեցին, որ Արցախի ժողովրդի իմածություն ողքին գոդերված չէ եւ մենք պատրաստ ու ունակ ենք ինքնաբաշխանություն։ ու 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 Ադերբեջանը շարունակե հայատյացության ու բادرազմի քաղաքականությունը, բացառելով հայ ազգի քոյությունն առնվազն Արցախի մեջ, իսկ ապակային նաև Հայաստանի մեջ։ Միջազգային ռազմաքաղաքական երաշխիքներն ու մեխանիզմները հատկապես այս փխրուն աշխարակերպի պայմաններուն մեջ ամբողջությամբ չեն ապահովել Արցախի ժողովրդի գայուն անվտանգությունը, եւ մենք ըստիպված ու պարտավոր ենք շարունակա փար փարելավել մեր ռազմավարական թիմատրողական մագարտակը։ Արևմտյան Հայաստանը մշտապես կանգնած է Արցախի գողքը եւ գոչկուղը ամուր մնալ իրենց բնիկ տարածքներուն մեջ ու պայքարել իրավունքներու վերականգնման համար։ Արևմտյան Հայաստանի Բեդագան Հերուստագայանի յեթերով, Արցախի արթարություն գուսակցության համանախակա եւ արևմտյան Հայաստանի հանրապետության պատգամավոր Հակոբ Հակոբյան ներգայացուց Արցախի մեջ դեղի ունեցող վերջին իրաթարցությունները։ Անման ռամասներ հայտնեց Ադրբեջանի ռազմակառակական ղեկավարության գոհմե գազմագերբված սատրանկերուն արցանակրված միջաթեբերուն եւ անոնց արդյունքով հայկական ղոգմեն երկու զոհի եւ 15-ը ավելի վիրավորներում մասին։ Անդրադարձավ աղավնոյի, բերծորի եւ մյուս համայնքերուն արջի վարածած տեղահանության հարցին, նշելով, որ Դագավին փanakցություներ գդարվին եւ հնարավոր է որ բնագիչները կարողանան շարունակել ապրիլ իրենց տուներուն մեջ։ Արցախի ներկա վիճակին մասին մանրամասներ գրնակ իմանալ՝ դիտելով Հակոբ Հակոբյանի հետ հարցազրույցը մեր YouTube-յան էջին։ Ախալկալակի մուրջախետ քյուղին մեջ գամեց ուղանգյունացև քարմը, որ ըստ բնագիչներուն մեծ ուժ ունի։ Հիվանդեր գփուժվին, եթե աղօթեն คารին մոծ։ Զալգայի մեջ իվս նման քարգա։ Ո՞չ ոգքի դեթե ինչու անոնք տեղադրված են եւ երբ։ Ամենեն հետաքրքրականն այն է, Որքարը Դարիներու ընթացքին 20-ն 25 աստիճանով բդույտ կդարած է։ Բնագիչներուն խոսքով անցիալին գիտնականները հաջախ կուկային ուսումնասիրելու համար քարը նույնիսկ ցանցացած են Դանիլ Զայն։ Քյուղի քարին մասին քանիմը արասպել դարածված է։ Անոնցմը մեգուն համածայն, այս տաբանակար է եւ գգոչվի Վիշապ։ Շատ ուժեղ մարտի կանվանային Վիշապներ, իսկ երբ զանոնք կթաղեին, այս տեսի քարեր կթնեին անոնց քերեզմաններում վրա։ Մեկ այլ արարածելի համածային վիշապ կնշանագետշուր։ Եղած են չրային վիշապներ, ոմանքal գបត្តិմեն, որ քարերովoverline սպապատված են թակավորություններու դարածքերը։ Արարածելներեն մեկը գվգայ է, որ քարը գապված է աստղերուն հետ, իբրև թե քարին ուղղվածությունը եւ անգե վեր կտնվող քրությունները գապված են աստղագիտության հետ։ Նշենք, որ մուրճախեթի մեջ գաբրին եւ հայեր եւ վրացիներ։ Ռուս իմвоրականները քանիմը օրը իվեր Փերծորի մեջ փոխած են բարեկության փնույթը։ Եթե անցիալին փաստաթուղթերն ու անսնակիրները գծուկվեն 6-7 անցագեդե, այժմ Արքելաբատնեշները փացեն, եւ ըստուկումներ գիրականացվին միայն հայկական 2 անցագեդերը՝ Դերի եւ Ստեփանագերդի մեջ։ Բաքվի գառուցած ճանաբարը նույնպես Կրեթե բադրաստե։ Նեղլիկ ճանաբարով 2 ինքնաշաշ հատկապես խոշորները դժվար <body> դի դեղավորվին։ Սամրան եւ ցեխոտ եղանագին ճանապարը գտնա անանցանելի ըլալ։ Ինչու Ալիև գումար ցախսեց ճանապարի գառոցման վրա։ Հայգագան գողմը գսե, որ նոեմբերի 9-ի հայդարարության համացայն այդ ճանապարը պետք է կործեր 2023 թվականի նոեմբերին։ Սակայն Ալիևի եւ Շոյգուի զրույցենի ետք Ռուսիա հայդարարեց Ղարագաբախները նոր ճանապարին վերադեղագայելու մդատրության մասին։ Ռուսական զորքերն արդեն ունեն մեկ շափատ է, որ ըստ ուկումներ չեն իրականացներ, իսկ ադրբեյջանցիները այս ճանապարով թույլ չդալու բանը հանված է։ Ռուս թրկական նոր կորձարկի ծիրին մեջ համայն հայության գառուցած βέρծորի ճանապարը դառնա ազատ միջանցք դառնալ Ռուսիո եւ Թուրքիո համար։ Բաքու իր հերթին ճանապարներ գկառուցե Արցախի բնազավտված շրջաններուն մեջ։ Մոսկվան եւ Անคารան գารակացնեն Հայաստանի դարածկով միջանցկերու բացումը Սոչիի մեջ ցերկ βέρված պայմանավորվածություններուն հիմնվա, քոչ կոդիներով Ռուսիա թեմ բաժամիջոցները շրջանցելու եւ դանդեսական փոխանակումներու նպատակով։ Արևմտյան Հայաստանը չի գտնար ընդունիլ որևէ միջանցկային դրամապանություն, որը կխախտե մայր Հայաստանի ամբողջականությունը եւ հիմք կտնե փանթուրկիզմին։ Տարեր շարունակ հայերը բайքարածեն ֆանթուրքիստական այդ ծրակիրին թեմ, իսկ այսօր թուրք-ադրբեջանական դан թեմը գփորձե այն իրականության վերածել։ Համացայն 20-րդ դարաշկի Օսմանյան գայսրության վարչադարածկային բաժանման քղիկ խավարագը գմտներ Էրզրում նահանգի Էրզրում խավարի գազմին մեջ։ Քղիկ խավարագի սահմաններն էին Խնուսի խավարագը, Թերջանի խավարագը, Երզնգայի խավարը, Դերսիմը փալուն եւ ջաբախչուրը հայ մատենագրության մեջ քրինը հիշադակվին նաե որբես խուրզան խորզա խորցայնի խորցեն խավար։ Խավարագի դարածությունը 4500 քարագուսի կիլոմետրեր, ձովեն միջին բարձրությունը 1050 մետր։ Քրի հայության թիվը ցեղասպանության նախորյակին մոտ 25000-եր։ Այդ տիվեն շուրջ 2500-ը ԳՓՆԱԳ-եին Խավարագի գետron Խղի քասաբա քյուղախաղակը մնացյալը Խավարագի մոտ 50 հայապնակ քյուղերուն մեջ։ Խղի հայերու հիմնական mass-ը գսփաղեր երկրախորությամբ։ Հատկապես երիտ турկական հեղափոխությունեն յետք մեծ զարգացում ապրեցան արևդուրն ու արհեստները։ Խղիի մեջ կային բավական տիվով հարուստ վաճառական դուներ։ Խղիեն բանդուխները բոլսո մեջ մասնակի դացածային խոհարարության մեջ։ Մեծ տիվ գազներ քղի են, թե՞ բի ամերիկայի միացյալ նահանգներ քաղտած հայությունը։ Վանի մեջ գտնվող Այանիս ամրոցի բեղումներու ժամանակ հայտնաբերված են կարևոր դեղեկություններ ուրարտական ժամանակաշրջանին մասին իր զարդարանքներով ճարտարապետական կառուցվածքով, որոնք լույս կսփրեն batim ջան վրա։ Ուրարտական Ռուսա II-ի արքային գողմե Վանալիջին նայող փլուրին վրա հիմնված Այանիս Ամրոցը կարևոր դեղեցություններ գտա Ուրարտուի ժամանակաշրջանին մասին՝ իր զարդարվածտով, ջարդարաբեդական գարուցվածքով եւ ավերակներով։ Արդեն 30 տարի բեղումներ գիրականացвін 2700 darvan վաղեմություն ունեցող Այանիս Ամրոցի մեջ։ Այանիսի Ամրոցը շատ կարևոր դեղգս փաղեցնե Ուրարտական Ամրոցներու շարքին մեջ եւ ոչ միայն օրս շատ լավ բահբանված է։ Ամրոցը գարուցված է վայրի մը մեջ, ուր գե գփացվի յուրահատուկ տեսարանը՝ թեպի սիփանլեր եւ վանալիչ։ Այժմ միասին ունկնդրենք հայ ժողովրդական սարի սովոր յարոջան երկը։ Այս կաներ մեր այսօրվան լրահոսը։ Ինչն որ հանդիպում, մնացեք բարիա։